Եվրոպայի մայրաքաղաքը մեկ օրում հայտնվել է ահաբեկչական երկու հարձակման թիրախում։ Դանակով զինված տղամարդը հարձակվել է զինվորական պարեկախմբի վրա։ Ականատեսների պնդմամբ հարձակման պահին տղամարդը Ալլահու Ակբար գոչելով հարվածել է երկու զինվորի։ Պարեկախմբի մյուս անդամները կրակ են բացել ահաբեկչի ուղղությամբ, զինվորների վիճակը կայուն է, ահաբեկիչը հրազենային վնասվածքներից մահացել է հիվանդանոցում։ Ահաբեկչական վտանգի մակարդակը մնում է նույնը։ Անհրաժեշտ է սպասել հետաքննության արդյունքին, բայց նախնական տվյալով խոսքն անհատական գործողության մասին է։ Բրյուսելի իրավապահները միջադեպը որակել են ահաբեկչություն, ահաբեկիչը Բելգիայի 30-ամյա քաղաքացի է սոմալիական արմատներով։ Նա իրավապահների տեսադաշտում չի հայտնվել, իսլամական պետության անդամ չի եղել։ Հարձակման պահին նրա մոտ հայտնաբերվել է Ղուրանի 2 օրինակ ու կեղծ ատրճանակ։ Միջադեպից ռոպեներ անց ահազանգ է ստացվել Բրյուսելի մեկ այլ շրջանից, որտեղ անհայտանձը մոլոտովի կոկտեյլ է նետել ոստիկանական բաժամունքի ուղղությամբ։ Տուժածներ չկան, հանցագործը դիմել է փախուստի։ Նույն օրը ահաբեկչություն է տեղի ունենում Լոնդոնում։ Դանակով զինված տղամարդը Բուքինգեմյան պալատից ոչ հեռու վիրավորել է երկու զինվորի, փորձել է փախչել, բայց պարեկախմբի զինվորականներն արագ ձերբակալել են նրան։ Ահաբեկչությունների այս շարքի ֆոնին հակաահաբեկչական երթի են դուրս եկել իսպանացիները։ Առաջին անգամ նման ակցիայի է մասնակցել նաև թագավոր Ֆիլիպ 6-րդը։ Կառավարության ղեկավարի կոչով 16,000 ցուցարար դուրս է եկել կատալոնական Կամբրիլսի փողոցներ, ես չեմ վախենում կարգախոսի ներքո։ Մարիանո Ռախոյն իսպանացիներին կոչ արել դուրս գալ փողոց ի նշան համերաշխության կատալոնացիների հետ, որոնք Իսպանիայից առանձնանալու փորձ են անում տարիներ շարունակ։ Կանե Ղազարյան, ժամը լրատվական։